Մասնակցել են արյունոտ միջադեպին, այնուամենայնիվ մամուլը շարունակում է գրել, որ իր ազգականներ, ինչպես նաև փոխմարզպետի ազգականները մասնակցել են տվյալ միջադեպին, նշեմ, որի արդյունքում երկու զոհ ունենք և մեկի վիճակն էլ ծայրահեղ ծանրև վիրավորներն էլ ունենք։ Ես կարծում ձեր նկարագրած դեպքի մասին այո մեր հանրությունը տեղեկացել է և ամենևին կարիք չկա գույները խտացնել, գույներն արդեն իսկ ավելի խիտ են։ Ձեր մեջբերման այդքան էլ համաձայն չեմ, չի մամուլը չի գրում, խոսում են մի քանի ընդդիմադիր պատգամավորներ և նրանց այդ փոխկապակցված անձինք, որոնք էլի զբաղվում են ուրեմն դժբախտության և ողբերգության կապիտալիզացիայով, ինչպես որ միշտ արել են, ցանկացած պատահար, որ տեղիք ունեն այս երկրում, վերել և կապել քաղաքական գործընթացների հետ, ներողություն, բայց դա առնվազն անբարևականություն է։ Իմ գործընկեր պարոն Մաթևոս Ասատրյանը հանդես է եկել հայտարարությամբ անմիջապես, երբ որ իրար հերթ չտալով ընդդիմադիր պատգամավորները վերցրել էին մի հրապարակում, հա, տեղեկատվություն, դեռևս չճշտված, դեռևս կիսատ, և միանգամից դա փաթեթավորել էին որպես քաղաքական ինչ-որ երանգ ունեցող միջադեպ։ Կրկնում եմ, պարոն Ասատրյանը ուրեմն հերքել է այդ ամենը և դրան ավելելու որևէ բան չկա, ոստիկանությունը հայտարարություն է տարածել, դեպքի մանրամասների վերաբերյալ հայտարարություն է տարածվել, ըստ էության այստեղ ես կարծում եմ մեր հանրության համար այս պահի դրությամբ բաց հարցեր չկան առնվազն այն մասով, որ այս միջադեպը որևէ կերպ քաղաքական ենթատեքստ չունի, իսկ դրան հաջորդող և դրան զուգահեռ տեղի ունեցող իրադարձությունները ուղղակի աբսուրդի ժանրից են, երեկվա օրինակ կուսակցության դիմաց տեղի ունեցածն էլ աբսուրդի ժանրից, ընդդիմադիր պատգամավորների մեկնաբանությունները են աբսուրդ, որ նրանք փորձում են հավասարության նշան դնել մեր և իրենց ուրեմն քաղաքական հայրերի միջև, ինչը չի ստացվելու, այդ մարդկանց կառավարման տարիներին մեր երկրում եղել է հոկտեմբերի 27, մարտի 1, Պապլավոկի դեպք, մի շարք այլ դեպքեր, ընտրական գործընթացներին նախորդող և հաջորդող բազմաթիվ դեպքեր, որոնք մեր հանրությունը շատ լավ տեսել և գիտի, ով է առհասարակ, և բնավ չի ստացվելու մոլորեցնել մեր հանրությանը մեդիա փուչիկների միջոցով, այն էլ անորակ։ Ինչ պատերազմը, ուզում եմ հիշեցնել նաև փոխգնդապետ Արամ Մխիթարյանի դեպքը, Վայոց Ձորի մարզպետի անուններ այն ժամանակահատվածի շոշափում ընդամենը մեկ անձ պատասխանատվության ենթարկվեց։ Ինչ եք հարցնում ինձ, ես չեմ հասկանում։ Ձեր հարցը ո՞րն է, հարց հնչեցրեք, ձեր ժամանակատվածը ո՞րն է, Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցել, լրեք մի րոպե, որ հարց եք տալիս, Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցել պատերազմ, և պատերազմի միջով անցել են Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները, Արցախի ժողովուրդը, և մի քիչ նրբանկատ և խելամիտ հարցերա պետք հնչեցնեմ, ձեր հարցը ընդհանրապես կոնտեքստի հետ կապ չունի, հաջորդ հարցը։ Ապարանի ոստիկանապետի հրաժարականը կապում է երեկվա դեպքերի հետ։ Չեմ կարող այդ հարցին պատասխանել, ես կարծում եմ ոստիկանությունը պետք է այդ մասով պարզաբանում, դա կապ ունի թե կապ չունի, ես դեպքի վերաբերյալ գիտեմ միայն այն, ինչ որ նոր ասացի, որ փորձ է արվել քաղաքական ընդդիմադիր շրջանակների կողմից սա ուրեմն ներկայացնել որպես քաղաքական գործընթաց, ինչին ի պատասխան մեր կողմից հստակ պարզաբանում է հնչել, ոստիկանությունը հայտարարություն է տարածել, դրան հավելելու ոչինչ չունի։ Պարոն Հովհաննիսյան, խնդրեմ անդրադառնալ։